երեկոս էլի հեռուստադիտողներ, Armenia TV-ի եթերում, երեկոյան եթերում կրկին ձեր տները մխրճվում զանգիր, ասեմ է, որպիսի մի քիչ թեթևացնի այս ամառային շոկ երեկոները եւ ձեզ առօրյայից կտրի, ձեզ այդ կրկին ինչպես միշտ ես եմ Հրիհը եւ դուք դիտում եք զանգիր, ասեմ է, եւ այսօր մեզ մոտ հանդիպում է նոր սերնդի հետ, կարելի է այսպես ինչու ոչ անվանել։ Այսօր մեզ մոտ տաղավարում մի անձնավորություն է, ում շատերը կիմանան, ովքեր ունեն TikTok կոչվող application-ը եւ ովքեր կան այդ սոցիալական արտակում, իսկ ովքեր էլ չկան, կամ օրինակ Instagram-ում։ Իսկ ովքերը չկան, առաջարկում եմ կանչեք տան այն մարդկանց, ովքեր կան, եւ կբացատրեն, թե ով է այսօր մերունը, այսօր մեզյուրն է TikTok-ից հայտնի Վիլենան, բարի երեկո Վիլենան։ Բարի ձեզ։ Ինչու ես դու եկել ոչ մենակ, առաջին հարցը է դա։ Ես միշտ իմ աչքին իմ հետ ման եմ տալի։ Այ արջ հետ։ Զուտ ու մեջքանց այս ես չեմ տենում, ստացա։ Արջ ինքը։ Արջ հա։ Ինքը համել պայուսակա։ Շա գործում ես արջին։ Էշա էլի։ Արջ չի։ Էշի տեղից դրա։ Հա։ Իսկ ինչ անուն ունի։ Էշ։ Հա, լավ, շատ լավ։ Կզդես գետինը։ Արդեն թե այդ ձևենք վերաբերեմ։ Ոնց ես, Վիլենա ջան։ Լավ, դուք ինչպես եք։ Հրաշալի։ Ես անկեղծ, երբ Հայաստանից դուրս եմ դրում ու թերթում եմ TikTok-ը, ոնց հովես վիդեոներա բերում, ոնց հետաքրքիր, ոնց հավեսում նայես։ Ինչի՞ է հայկական TikTok-ը, ուղղակի ոնց որ նեգատիվ շու։ Որովհետև հայերն են նեգատիվ, իրանք գրում են մարդկանց վատ ինչ որ կոմենտներ ու մարդիկ պատասխանում են։ Վիդեոներ է, ինչ որ նեգատիվ, ոնց։ Դե հա։ Շուշ։ Ֆուրներա, արանքը պարկ, ֆուրներ, արանքը պար։ Ինչա Հայաստանը։ Դե հա, իրականում անգամ ծնողներից մոտ չեմ կամ TikTok-ի ռեկը թերթեմ, որտեվ սաղ տած վիրավորանքները, բայց 2019 թվականին ընդհանրապես չէր TikTok-ը։ Հիմա այտենց դարի 2019 թվականին ինքը շատ լավ տեղ էր։ Ոնց անեմ, որ ես 2019 TikTok-ում այդտեղ էլ դուրս չգամ։ Եթե իմանա, ես այնտեղ կհայտնվեի։ Okay, լավ։ Այսօր աստիճանաբար գլորվենք դեպի մեր խաղը։ Դու ընդհանրապես քո շրջապատին համար ես խելացի։ 1-ից 5 բալային սանդղակում խնդրում եմ նրանց 1-ից 5։ Շատ լավ։ Ես խելացի եմ սկսել։ 1-ից 5։ 3։ 3 ես գնահատում քո շրջապատին։ Okay, մենք էլ կտեսնենք արդյոք 3-ի կպատասխան, թե չէ, ես բացատրեմ խաղի կանոնները, որովհետև միշտ բացատրում եմ ես հատվածը միշտ կա մեր հարցի մեջ, եթե դուք գիտեք կարակ 10 վայրկյան առաջ տակ։ Ուրեմն 5 հարց եմ տալիս մեզ բոլորիս, ընդհանրապես չի հետաքրքրում դու այդ հարցերի պատասխանը գիտես թե չգիտես, կարևոր իմանալն են մարդիկ, ու մենք զանգահարելու ենք։ Ամեն սխալ պատասխանը 10 վայրկյան կհանի քո միկրոպեից, եթե պարտում ես դու, պարտժվում ես դու, եթե պարտում եմ ես, պատժում եմ ես, իսկ թե ինչա պատիժը, դա գիտեն այն թարախ գյադաները մեր հաղորդման։ Եթե պատրաստ ես, իսկ կարա իր ասես չէ մեկը բան չէ փոխելու, որովհետև արդեն եթե ես բազմոցին ես, ուրեմն դու ընդունել ես մեր խաղի նենգ ու ստոր կանոնները։ Ես առաջարկում քեզ հյուրասիրել ամառային սպեշալ կոկտեյլը։ Իսկ դու այդ ընթացքում գիտես ինչ պետք է անես, ինչպես բոլոր մեր հյուրերը պետք է պատրաստես կենաց։ Կենաց ասում ես դու ընդհանրապես խնջույքների ժամանակ։ Չէ։ Դու թամադա որպես։ Չէ։ Դու TikTok-ից հետո չի կարա թամադա լինի, ասենք ապագայում։ Այտենց չեն կարա TikToker-ի հարսանիքը, օրինակ ոմենը որ թանկ թամադան դու ունես TikToker-ների։ Դե դի մի քանի տարուց։ Բայց ինչ օրինակ գնաս հարսի պարը ինչ կարա օրինակի համար լինի։ Վիլենա անենք։ Խորովածը հա։ Ոնց այսքան ոնց լինի, խորովածը ոնց են բերում օրինակի համար։ Վիլենա անելով։ Վիլենա անելով ո՞նա, խնդրում եմ մեզ ցույց տուր։ Չէ։ Լավ։ Դուս ինչ ես մամաձեմ։ Ոնց ես դա ինձ։ Չէ, լավ։ Չեմ ցույց տալի։ Ցույց տուր։ Կենաց ասա դու։ Կարամ վատ կենաց ասեմ։ Ու որ քո դուրը չի գա, բայց իմ դուրը կգա։ Բայց իմացի որ ընկնում է քո համադայի գինը։ Դա իմացի ուղակի, որ մենք մարդիկ դամաս ոնց է, չքանչեցինք։ Ասա, իմ դուրը չի գա տենց կենաց ասես։ Դա հա։ Լավ։ Հենց մենակ իմ թե ինչ որ էլի մարդիկ կլեն։ Չի ինձ ա վիրավորում այդ կենաց ուզում ասա։ Հա։ Չէ։ Ասա։ Իմ հետևորդների կենաց։ Բայց ինչի՞ դուրը պետքա չգար։ Կասիր փակո հետևորդները։ Իմ հետևորդները։ Հա, մարդի մետորդները անցար գուլատն անում ասա պետքա կենաց։ Մենան հետևորդների համար։ Իմ հետևորդները մեկ ասած տենց լավ են։ Thank you.
Շատ լավ։ Եվ այսպես առաջին հարցը ընդունում է այսպես։ Հա, ուշադիր լսի հարցը։ Վիլենան իր շենշող գեղեցկությամբ հմայելով մոտենում էր այգուն, որտեղ պետք է նկարներ TikTok-ի հոլովակներ։ Հարց. Քանի ստորակետ կար այս նախադասության մեջ։ Բայց մենք հիշում ենք, որ մենք պետք չէ ընդհանրապես քո պատասխանը, բացում ես քո մերախոսի բլոկը։ Վարդագույն հեռախոսը։ Իդեպ ես գալիս եմ ամենադիմացը եւ միանգամից սկսում ենք փնտրել մարդկանց, ովքեր կարող են քեզ օգնել։ Օրինակի համար, ասենք, Անուշ Վարազդատովնա։ Մաթեմատիկայից դասատուն է 9-րդ դասարանի։ Ստորակետը։ Չէ, դա դեմ մաթեմին համար կարծն։ Ահա, իսկ գուցե ասենք Արամ ամեն ինչ կարամ։ Հա։ Ո՞վ Արամ ամեն ինչ։ Արամը մի հատ տղայա իմ ընկերնից, ով բժշկականում է սովորում, իսկ մը կարա պատասխանի ես վարդի։ Երևի։ Բժշկականում։ Հա, դե։ Ստորակետներ, բան, ստորակետի լյարդը, բան։ Ուտնասիած կլինի։ Ասենք Արամին թե մի քիչ է պատտանք կոնտակտներով։ Կարանք։ Իսկ ո՞վ է Դուբայ հարուստ մարդուկը։ Սա Թարա հաղորդում է։ Գիտես ուր ես եկե, այստեղ։ Դե կա։ Միրան Ծառուկյանի գեմարոն ենք բաց այդտեղ ասում։ Դե, չէ։ Չէ, հասկացա։ Իրան փողի հարցով կսենք։ Կիևյանի կանեց։ Մաշուտ գայց քշում գիկունները։ Եվենի կանեց, ինչը դիսպետչերանոց ես կապ տալիս։ Ինքը չի կարանելու պատասխանի։ Իրան ավելի շատ ֆուտբոլի հետ կապված արդյոք։ Եվենի կանեց, հա։ Ահա։ Օքեյ, իսկ ով է կյանքիդ տորմուզը։ Մաման։ Մոռացել եմ ջնջը մաման։ Մամայ համար գծա կյանքի տորմուզ։ Դե տենց միշտ հումորային բաներ եմ գրում։ Զանգում ճշտեմ, գիտի թե չէ։ Չէ։ Ես իրան ասել եմ, քեզ զանգեմ այսօր հաղորդման ժամանակ, ասել է չէ։ Բայց գիտի որ դենց է գրանցած։ Հա։ Ես միշտ իրան հումորային տենց անուններ եմ գրանցում, որովհետև մամաները միշտ զանգում են ու ինչ որ մի բան են ասում, որ նervայնանում ես, օրինակ ժամը 7-ին զանգում ա ցերեկը, ասում ա ուշ արի տուն։ Ահա։ Դրա համար նervայնանում։ Դե դրա համար պետք է գրել կյանքի տորմուզ։ Իհարկե։ Բա, քեզ օֆտես չի անում։ Մոռացել եմ ջնջում։ Իսկ ո՞ւմ ամենաճիշտ է Արամին զանգել։ Արամ ո՞վ է։ Ամեն ինչ կարամ Արամ, ես ճիշտ եմ ֆիքսել։ Փնտրենք Արամ, ամեն ինչ կարամ։ Արամը մասնագիտությամբ ի՞նչ է։ Դեռ սովորում է բժշկականում, 3-րդ կուրս է տեղափոխվել։ Տեղափոխվել։ Երևի։ Թե 3-րդ։ Կարո՞ղ է տեղափոխվել։ Գուցե օգնի Արամը։ 1 րոպե բարձրախոս խնդրում դրես։ Ես բախվում եմ, որ ինքը հիմա սկսի սխալ խոսալ արդեն։ Ահա։ Ասեմ ավելին, շատ սխալ սկսեց խոսալ։ Ո՞վ է։ Ալո, ալո։ Ո՞վ է։ Ահա, Արամին։ Ո՞վ։ Արամին։ Արամին։ Հա։ Հայտնել։ Լավ։ Փաստորեն։ Արամի ջան։ Երթը մեր արտոնից ես բան չեր եղել, որ զանգին գրանցված կոնտակտով ասեն սխալ են զանգել։ Ինչ թե երբեք չես զանգել տղուն։ Չէ, ուղղակի 7-ը տարամ կամ 8-ը սկսել։ Բայց ամեն ինչ կարամ էր։ Կոպ ինքը ծախել է այսօր։ Դե 10 վայրկյան գրած, ինչ ասեմ։ Ո՞վ։ 10 վայրկյան պակասեց։ Այդ անծանոթը, ով ասեց սխալ եմ զանգել, սխալ եք զանգել, բայց հարցն է իր։ Ինչու։ Հարցն է իր, ասել լավ դե։ Չէ, վարկյաններս չեմ տանի իր համար։ Չէ, կապ չունի, մեկը տանելու էր վարկյանը, ասել գոնե այս հարցի պատասխանը։ Մենք կզանգենք Արամին, բայց Որ մի Արամն է։ Պատահական Արամի զանգի։ Կարո՞ղ մեյքափանողի զանգեմ։ Մեյքափանողի։ Բայց դու ի՞նչ տենց ասիր, ի՞նչ ներարկելված։ Դե որտե՞վ ինքը կապ չունի հայց լեզվի հետ, բայց իրան։ Լավ, դե թե մեյքափանող ես զանգում, ես այն էլ ներում եմ, մի ռոպե եմ տալիս։ Հա։ Դե իշկանոն էր գործում էր արդեն մեջ։ Ինքն է մեյքափսան, ինքը գիտի որ ինքն է։ Ինքն է մեյքափարը, հասկացա։ Ինչքան է ծախսվում օրինակ մեյքափի ժամանակ ժամ։ Ինչքան է տևում։ Մի ժամ։ Մագա, ես հաղորդման եմ, դու արագ պետք է պատասխանես իմ ասած հարցին։ Ահա։ Վիլենան ի շնչող գեղեցկությամբ, բայ, դա տակնոցա ինձ պետք ես չեմ կարա ես կարծամ։ Ծարա։ Վիլենան ի շնչող գեղեցկությամբ հմայելով մոտենում էր այգուն, որտեղ պետք է նկարահաներ TikTok-ի նոր հոլովակներ։ Ես իրոք պետք չեմ լսում ոչ մի բան։ Ես տանջվեցի։ Ելել ականջի սարկա պետք է, ակնոցյան։ Պետք է ակնոցով գայ։ Այլո։ Ահա։ Վայ, իրոպեները գնաց։ Վիլենան իշ։ Լսում եմ, լսում եմ։
Վիլենան իր շենչող գեղեցկությամբ հմայելով մոտենում էր այգուն, որտեղ պետք է նկարհաներ TikTok-ի նոր հոլովակներ, քանի ստորակետ կա այս նախադասության մեջ։ Բեգի մոտի ձենը։ Ասա, թիվ ասա, քանի ստորակ... Նորից կարթա։ Բայ չեմ կարա, ժամանակ չունեմ, մագա մի քիչ արեկացրու։ Վերջ, գնաց։ Թիվ ասա մի հատ։ Ալո։ Հաջող, մագա։ Ամենակարևորը ճիշտ պահին հաջող ասացիր։ Մեկ րոպեից 20 վայրկյանը անցյալում են, 10 ներողություն, 10 վայրկյան անցյալում են, 50 վայրկյան մնացած, այսինքն 10 քո հեռախոսը։ Ես ավելի հեշտ եմ գտնում, ոնց հասկանում եմ, որովհետև ասենք օրինակի համար։ Բայց կարող ես տեղի կապերը ինադ ունենցե կարե, որ իրանք չլսեն ինձ։ Այո, մենակ մագան, ինչև ես մեյքափի։ Օրինակի համար առաջարկում եմ զանգարենք առանց Eskomenkom գնալու։ Նիհար ապեր։ Հա, ինքն էլ է բժշկականում սովորում։ Ֆենի հարապերը։ Ծանոթ տղա է։ Շատ լավ, բայց ես կամ մի քիչ օգնեմ քեզ։ Երթվում էսի բժշկական հարց չի։ Կարամ խոստանամ, որ բժշկության հետ ոչ մի կապ չունի այս հարցը, բացարձակ։ Լավ, բաս։ Լավ։ Ինքես համարս չունի։ Կյանք, պրիվիետ, Վիլենանա։ Ես հաղորդման եմ, մի հատ հարց տամ կպատասխանես։ Կաշխատեմ։ Վիլենան իր շենչող, Վիլենան իր շենչող գեղեցկությամբ հմայելով մոտենում էր այգուն, որտեղ պետք է նկարհաներ TikTok-ի նոր հոլովակներ։ Քանի ստորակետ կա այս նախադասության մեջ։ Վիլենան իր շենչող գեղեցկությամբ հմայելով մոտենում էր այգուն, որտեղ պետք է նկարահաներ TikTok-ի նոր հոլովակներ։ Քանի ստորակետ կա։ Հա։ Ես 3 ստորակետ։ 3 2 3 Արագ, մի հատ ասա, մի անգամից մի պատասխան։ Մի պատասխան։ Ժամանակը։ Okay, լավ, գերեք։ Լավ, այսպես պայմանով, ինքս ես 3 կամ 2, հիմա դու պետք է ընտրես։ Չգիտեմ։ Ես հայոց լեզվի դասերին չեմ նստել։ Ես կընտրեմ 3-ը։ Դու դա գնում ես կենսաբին, որ բժշկուց։ Ահա, կընտրես 3-ը։ Հա։ 3։ Իսկ այդ պատասխանը ճիշտ էր։ Ես առաջարկում եմ ծափարենք, որովհետև տենում եք, որ բժշկականը կապ ունի։ Այո, իհարկե կապ ունի, Վիլենա ջան, բժշկականն էլ, ֆիզիկան էլ, ամեն ինչն էլ կապ ունի այս ամենի մեջ։ Ես հիմա ասում եմ տեղերը, ուրեմն Վիլենան ստորակետ իր շենշող գեղեցկությամբ հմայելով ստորակետ մոտենում էր այգուն, ստորակետ, որտեղ պետք է նկարանել նկարներ TikTok-ի նոր հոլովակներ եւ վերջակետ։ Դրանից հետո արդեն հոլովակը կնկարվի, էլի մենք էս պատմության մասին տեղեկ չենք, թե հետո ինչ եղավ այդ հոլովակը։ Պատասխանը ճիշտ է, մենք անցնում ենք միանգամից երկրորդ հարց։ Մեր գործընկերն է Mobile Center ընկերությունը, որը հանդիսանում է բջջային հեռախոսների վաճառքով զբաղվող ամենամեծ ցանցը Հայաստանում։ Mobile Center-ի կարգախոսն է միայն լավագույնը, եւ այդ կարգախոսին ավատարիմ լինելով ընկերությունը համագործակցում է միայն բարձրորակ ապրանք արտադրող համաշխարհային բրենդների հետ, այնպիսին ինչպիսիք են օրինակ Samsung-ը, Nokia-ն, Apple-ը եւ այլ ապրանքանիշեր։ Հանդիսանալով այդ բրենդների պաշտոնական ներկրողը Հայաստանում, հաճախորդներին առաջարկում է միայն որակյալ ապրանք եւ միայն պաշտոնական երաշխիք հենց արտադրողից Mobile Center, միայն լավագույնը, շնորհակալություն մեր գործընկերության։ Երկրորդ հարցին ենք մենք հասել։ Ինչո՞վ այդ հարցը ինձ հետաքրքրում է, օրինակ դու որ շատ նոր երեկվա այսինքն սերնդի ներկայացուցիչ ես, բայց ինչ-որ սովետական ֆիլմեր կամ բաներ դիտել ես կոկյանքով։ Չէ։ Բացարձակ ոչ մի բան։ Չէ, չեմ սիրել։ Հայոց լեզվի դասատուները միշտ մեզ ասում էին, որ նայենք, բայց ես չի նայում։ Բացարձակ, չես անոթա չես, չես լսել գուցե։ Օրինակ Միմինո ֆիլմի մասին։ Չէ, չեմ լսել։ Չես լսել։ Դե չսա պատկերացնում օրինակ ինչ չեմ պատկերացնում նակովա խաղում։ Հա։ Եվ այսպես Միմինո ֆիլմից արծ, իսկ դու ունես մարդիկ ովքեր կիմանան Միմինո ֆիլմը։ Ես եմ։ Եթե։ Լավ, ուրեմն Միմինո ֆիլմում ես նախատեսում ես բոլոր բարերը քեզ անծանոթ են։ Հա։ Միմինո ֆիլմն էլ ինձ տուն մա։ Չէ, ֆիլմը անծանոթ չի։ Ու մենք անընդհատ զանգարում եւ փորձում
ժամադրության հրավիրել ֆիլմի գլխավոր կերպարներից ու շատ լսի մենք անուն ազգանա գալիս։ Կոմայի մեջ ես ընկնում մի քանի տարի Վալիկո Միզանդարին։ Ոնց էր քո համար այս տարերի կույտը։ Շատ ահավոր էր։ Մենք ցույց ենք արդա Վալիկո Միզանդարի։ Վալիկո Միզանդարի։ Ահա։ Հիմա պետք է գտնենք մարդ, ով ուժեղը Վալիկոներից։ Տես։ Բացում ես քո հերոսին։ Ես չգիտեմ ով կիմանա պատասխանը, դաժ վախում եմ պատկերացնել։ Կային ծանոթների մեջ այդպես մարդ։ Իհարկե։ Իհարկե, օրինակ համար կարող ենք զանգենք Կյանքի Թորմոս կոնտակտ։ Չէ, ես մամային չեմ զանգել, ես այն խոսք եմ տվել, որ չեմ զանգել։ Բաժի, բաժի, ուրեմն դու կմնաս ես արծի վրա։ Ահա, օրինակ համար զանգարենք։ Իսկ ով է Տուզիկը։ Գովազդ։ Արսենը։ Բայց ինչի Տուզիկ։ Սենց մի հատ հումոր կար։ Սաղ իսկ սաղ TikTok-ում կոմենտներում գրում էին, տիպը մենք մոտիկ ենք, սաղ գրում էին՝ դու վիլենայի Տուզիկն ես բան, ման ու տենց որոշեցին։ Տենց էլի։ Որպես հումորի վերածենք։ Կներես Արսեն։ Շարունակես ոնց որ ասում ես որոշեցիր։ Շատ։ Ինչ որ սկսում եմ մեր անձնականը պատմել քիչ-քիչ։ Ահա։ Իսկ ո՞վ է Զենքը։ Այդ զենք եմ առնում Իրանից։ Իրան, թե Իրանից։ Իրանից։ Զենք ես առնում։ Հա։ Բանակ ունես։ Պատերազմ հայտարարես մեզ։ Ո՞վ է Զոյան։ Վարսավիրը։ Ինչ իմանա Վարսավիրը։ Չէ։ Ոնց։ Հա կիմանա չնայած, բայց ես էս ոնց եմ կարդալու։ Ինձ թվում է աչքերով։ Զոյա։ Բայց ինքը երեխա ունի, բոլոր չփոթոսխոն է։ Հա, երեխա ունեցողները չգիտեն մի մինա։ 50 վայրկյան ունի Զոյան։ Սպառված է երեխա։ Ես ասեցի երեխա ունի ինքը։ Փոճուր։ Երեխա էի խոսում։ Ես քիչ համարներ ունեմ, ի՞նչ։ Դու շատ համարներ ունես, դու քիչ համարներ գիտես ով է։ Թամարա Անգլ։ Բանեմ ասում։ Անգլացիա չէ՞ Վալիկո Միզանդարին։ Չէ։ Ինչ ազգա։ Ասա քաշվում։ Չէ։ Ասում ես ինչ ազգա հաշվում չէ։ Ասում ես ինչ ազգա հաշվում։ Ես անարդար չեմ խաղում։ Դե ուրեմն արդար գտի։ Մարդկանց ովքեր գիտեն Միմինոին, Վալիկոին եւ մնացածին։ Ձանկեմ։ Ում։ Ում ես։ Հենա Զոյանա զանգում։ Ոնց Զոյանա զանգում։ Հա, հետը զանգում, հա։ Պատասխան։ Գրացիք։ Իվարկեն։ Բարձախոս։ Ալյո։ Ալյո։ Զոյ, ես հաղորդման եմ մի հատ հարցտամ, կպատասխանես։ Ահա։ Միմինո ֆիլմում ում է անընդհատ զանգարում եւ փորձում ժամադրության հրավիրել ֆիլմի գլխավոր կերպարներից Վալիկո Միզանդարին։ Ոչ, չգիտեմ, Վիլենա։ Դու Միմինո ֆիլմը չես նայել։ Ժորժ, դու Միմինո ֆիլմը նայել ես։ Միմինո ֆիլմը նայել ես։ Այ, ոչ, մաքսը նննա։ Քսանվարգենք է, քսը թոդանն նայել։ Չէ, լավ։ Պատա։ Իմինոյի մեծ սերմա ֆիլմն այն։ Այո, քննած դժվար հարցա։ Ես ցիշի, ուզում եմ ասեմ, որ դու ունես օգնություն, բայց մի անգամ կարաս օգտագործես։ Հա, ինձ թվում է, այս ամենադժվար հարցն է։ Զանգ կարա զանգես մոբայլ սենտր, ես կամ զանգեմ, հարցնես իրենք պատասխանում են։ Համաձայն ես։ Ահա, ես վերցնում եմ քո հեռախոսը, բայց գիտես ես այն ինչա լինելու։ Նախնադարից հարցերը մյուսը ավելի հին։ Լավելի, իհեք որոշեմ, որ ինձ պետքա սենց սպիտակ կոնտակտ։ Ես չգիտեմ, ես ամեն անգամ կարդում եմ հարցերը, ես էլ եմ նervայնանում, ասում եմ, ես ինչ հարցեր այ մարդ։ Այս մարդը ուր դից իմանա։ Խնդում են իմ վրա, որ ես այն դարից չեմ, ես նոր եմ։ Իմ վրա խնդում են։ Բայց ինչի՞ է քեզ թվում, որ մենք այն դարից ենք։ Չէ, դուք եմ դա։ Հələ քեզ էլ 3 տարի եմ մեր։ Ձեզ կպատասխանի առաջին իսկ ազատ օպերատորը։ Ցանկանում եմ տեղեկացնել, որ զանգը կարող է ձայնագրվել։ Center button this։ Բարև ձեզ։ Ես այդեղ Բարև ձեզ։ Ես մի հատ հարցում կպատասխանեք։ Իհարկե։ Միմինո ֆիլմում ում է անընդհատ զանգարում եւ փորձում ժամադրության հրավիրել ֆիլմի գլխավոր կերպարներից Վիլիկո Միզանդարին։ Մյուս կոման։ Լարիսա Իվանովնային։
Լավ, շնորհակալություն։ Լայ, անջատեցիք, լսեցի։ Անհամբան ստացվեց։ Լարիսա Իվանովնա պատասխանեց մոբայլ ցենտրում, մոբայլ ցենտրի պատասխանները մենք չենք քննարկում, որովհետև ճիշտ է։ Եվ ծափարություններ եւ շնորհակալություն մոբայլ ցենտրին։ Հիմա որ ես ինչ-որ տունը խնդիրներ ունենամ, ինչ-որ ինձ հարց բանանի տանջի կարամ, իրան ցանկեմ։ Այ իհարկե։ Բայց ինչ ձեւի, օրինակի համար, պուլտը ուր եմ դրել որտե՞ղ։ Զանգեք, փորձեք։ 40 վայրկյանով մենք անցնում ենք երրորդ փուլին զանգիր ասեմի։ Ինչպես է վերանվանվել Բարսելոնայի Նոու Կամպ մարզադաշտը։ Սիրում ես ֆուտբոլ։ Դե դու իմա ոչ մի չես սիրում։ Չէ, ֆուտբոլ չեմ նայում։ Գիտես։ Ռոնալդո, Մեսի։ Ուրիշ բան հարցացի, չֆիքսեցիր։ Ինչ։ Չէ, ֆուտբոլ սիրում ես։ Հա։ Ռոնալդո, Մեսի էլ։ Մեկ է Շակիրայի մարդը։ Սմբոն։ Ժերար Սմբո։ Չգիտեմ անունը։ Պիկեն։ Պիկեն։ Իսկ հայ ֆուտբոլիստ չգիտես։ Այ մորացա անունը, սպասեք։ Անունը։ Անունը։ Ոայ։ Մորացա, ոնց կարելի։ Ա, Մխիթարյան։ Անունը Մխիթարյան։ Հերիխ Մխիթարյան։ Հա։ Ուրիշ հայ ֆուտբոլիստ չգիտես, օրինակ Վարազդատ Հարոյան։ Չէ։ Սարոա։ Չէ, Յուրամ Օվսիսյան։ Չէ։ Չէ, սա լավ։ Աղջիկեմ, ինձ ի՞նչ է հետաքրքրում ֆուտբոլը։ Վերցնում ենք քո կոնտակտը։ Կոնտակտները։ Իս ինչ գլավնի էր։ Ոայ, ոայ։ Այդ դու էիր։ Չէ, չէ։ Բայց ով կերեին։ Այդ ով կերեին իրար ուտում։ Ոչ։ Մարդիկ են ուտում։ Սուս, մեն փակում եմ բլոկը հենց հիմա։ Չէ։ Փակում եմ բլոկը, Վարդյան։ Մարդիկ են իրար ուտում, ասեք։ Չէ։ Էդի հումորային նկարը։ Բայց ոնց կարաս ամեն անգամ ժամը նայելու ցեսի տես ու հաճելի լինի։ Էս երեք ենք դրես հավર્տմանը։ Դες հարցնանալ ու չէի ուզում ցույց տալ։ Մի վարքան չոր փոշմանեցի, որ ուզում եմ ցույց տամ։ Նայ ասենք։ Իմը մոլորակա։ Իմը մոլորակ չի։ Քոնը շոր մոլորակ է, բայց ուշ ձևի։ Ու մենք զանգում ֆուտբոլ սիրող մարդ։ Բանին, Կևյանցի։ Կևյանի ինչը կանեցը։ Հա։ Ինքը ֆուտբոլիստ է։ Ինքը սիրում է ֆուտբոլ, բայց ես չգիտեմ ես վերջի բարին ոնց ենք պատասխան։ Բարին, մարզադաշտ այդ բարը։ Չէ, վերջին է ցավը։ Իսկ ինչ անունը, որպեսի կամպնո, այսինքն հասկանա։ Ինչո՞ր զանգարում ենք, ինչ է անունը։ Մենջ։ Մենջ ջիրան։ Մենջ, Արմեն։ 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 Մենջ, ես հարցեմ, մենջ, ես քեզ հարցեմ տալի պատասխանի։ Հա։ Ինչպես է վերան նվա, ի՞նչ։ Վերան, հա, ինչպես է վերանվանվել Բարսելոնայի կամպնո մարզադաշտը։ Ինչ է ըղել։ Ինչ ենք ցան։ Ինչպես է վերանվանվել Բարսելոնայի Կամպ Նոու մարզադաշտը։ Կազաուն է։ Հա։ Բարսելոնա։ Ինչ արեք սրճարա։ Ուհ, 8 վայրկյան։ 8 վայրկյան ունես, արա, գարա, գարա։ Դավայ։ Դավայ։ Արաս։ Վերջ։ Փոթիֆի կամպ Նոու։ Ինչ։ Spotify Camp Nou. Ինչ չես պատասխան, դու պետք է դես Spotify Camp Nou. Camp Nou. Camp Nou. Camp Nou. Camp Nou. Իշտե։ Երևի, այո, գեներալա Camp Nou. Spotify Camp Nou. Camp Nou. Ճիշտ է։ Նե գրացա, էդի գրացա։ Հա, բայց ինչ պատասխանեց քեզ մենչը։ Spotify Camp Nou։ Spotify-ից օգտվում ես դու։ Չէ։ Ինչու։ Չէ։ Հին բանա։ Հա։ Լասեք ճիշտ եմ պատասխան։ Բայց Spotify-ից ինչի՞ չես օգտվում։ Դու ոչ ժամանակակից բաներից ես տեղակ ոչ ինձ։ Պատասխանը ճիշտ է, նայ, բայց արի ֆիքսենք էս բա, որ ես ասեցի վերջ հետո ինքը ասեց, բայց ես որպես գտասիրտ հաղորդավար։ Հա։ Ասում եմ Ես մինել մենչի բախտից։ Ամեն ոռնե Հարի Փոթերի մասին պատմող վերջին 7-րդ գիրքը։ Այսպես է հնչում հարցը, դու հիմա պետք է գտնես Հարի Փոթերյան գիտակի, Հարի Փոթերյան։ Բացի խնդրում եմ, ես դեմքը էլ չեմ ուզում ես դրան, խնդրում եմ բացես։ Ես չեմ զզվելով եմ բացում ամեն անգամ։ Այդ ո՞վ է բայց տղան։ Չես դու քեզ լուրջ։ Դու
Google-ից քաշած նկարա ինչ որ։ Հա չէ, դե այդ են տղենա դուր հավեսա։ Ես առաջարկում եմ զանգարենք, օրինակ Կիսկային։ Քուրիկս է։ Չի մանա քուրիկը։ Չէ։ Չի հետաքրքրվում։ Իսկ ուցե զանգարենք արևս լացող սմայլիկով։ Հա ինքն է Հարի Փոթեր։ Բա ում է սպասում։ Բա ում է սպասում։ Երևի։ Իստումա։ Դժվար։ 40 վայրկյան, ով է արևը։ Ծանոթ աղջիկ։ Հասկացաք։ Ծանոթ մարդու համար էր կոնտակտներում։ Էվելինա, Էվելինա, ես հիմա ստեղ բան եմ, պետքա քեզ հարցնեմ, դու պատասխանես։ Որն է Հարի Փոթերի մասին պատմող վերջին 7-րդ գիրքը։ Պատասխանի արագ արագ։ Որն է Հարի Փոթերի մասին պատմող վերջին 7-րդ գիրքը։ Պոլուկովկա պրինց։ Հարցը, այդ ինքն է հարց տալիս հիմա ուզում։ Էդա։ Հա։ Okay, լավ։ Լավ։ Ես չեմ կարա դի կրկնեմ։ Պոլուկովկա պրինցը։ Հա։ Ինչպես Կիսարյուն արքայազնը, այդպես էր, ինչու պատասխան, բայց դե պատասխանը մենք խնդրում այնտեղ շնորհակալություն ստանալ լեգենդար տեսախցիկն է։ Ուրեմն սխալա։ Այ տես դու տեսել ես մեզ, այո։ Կատարյալ, կատարյալ սխալ պատասխան, կատարյալ ավելի սխալ անանար էր պատասխանել։ Եվ 10 վայրկյան եւս տարավ քեզանից։ 30 վայրկյան մնաց։ Կիսարյուն արքայազ, մենք ունենք այդ սերիան չեսնա, հա։ Այդ սիմպո տղու մասին սերիան, դե աղջիկները մեռնում են այդ սերիա մասին, որովհետև տղենը վերջում է մեռնում։ Նայ, լուրջ։ Նենց հետաքրքիր է, բայց ասցի էլ ոնց է վերցնում, ոնց ես նայելու։ Ոչինչ։ Մեռնում է տղեն։ Վայ, կարող են այո։ Ամենասիմպո տղեն։ Բայց կարող է այո։ Որ այդ սերիա հայտարար չի մեռնում, հա, բայց նա հիմա։ Սա դուք իմանաս որ մեռնելու, կարող ես զուշացնես չմեռնի։ Ինչ անենք։ Ում եմ ցանգում։ Ինչ, գուցե նոր ընկերներ գտնենք։ Այո։ Արժե։ Այ պատական համարեր հավաքի, ասա բարձր ձեզ, ես Վիլեմ, եթե դուք գիտեք Հարի Փոթերի մասին, ես կընկերանամ։ Ծնունդ նկարիչ։ Էլի ծնունդիս ինչ որ նկարող։ Ամենալավ էքսը։ Էդ ինքն է իրան տենց գրանց է։ Բայց ամենալավն է։ Չէ, ամենավատն է։ Բայց էքսը։ Հա։ Պրոստի ինքը որոշեց, որ տենց իրան գրանցի, որ գոնե տենց ամենալավ լինի այդ գրվածքով, էլի։ Հասկա։ Իսկ աչիկը ո՞վ է, աչիկ։ Մոր քուրս է։ Չի դիտում Հարի Փոթեր։ Չէ։ Չեմ կարծում։ Այգեձորցի չախ։ Հա։ Կիմանա։ Ինքը շուտ Google-ը կանի կոնե։ Google-ի մասնագետ ենք, հա, զանգում։ Իսկ ո՞ն ինչպես է անունը Այգեձորցի չախի։ Էրիկ։ Էրիկ։ Զանգարում ենք Էրիկին, որպեսզի բարձենք արդյոք Հարի Փոթերից։ Իսկ ինչա մասնագիտությամբ, մասնագիտությունի ունի։ Փոքր է ինքը տարիքով։ Քանի տարեկան ունակ։ 16 կամ 15 կամ 14։ Իշում կները։ Բայց ինքը չի վերցնում։ Չունի հեռախոսը։ Այ, ալո։ Ալո։ Չախ, դու ես Վիլենանը։ Չախ, հարց եմ տալի արագ պատասխանի։ Որն է Հարի Փոթերի մասին պատմող վերջին 7-րդ գիրքը։ Ես Հարի Փոթերից գլուխ չեմ հանում։ Ոչինչ, պատասխանի, որն է։ Դու արագ կարաս Google-ան ես, ես հավատում եմ քո ուժերին։ Որն է Հարի Փոթերի մասին պատմող վերջին 7-րդ գիրքը։ Մի օգնություն։ Գիշերը։ Իմ հոգին դարք։ Չախ։ Չախ։ Մի օգնություն։ Ասստե։ Լավ, դու հոգնած եմ, ցույց ու սմենի վերջ էլ։ Գայ Փոթեր ի դարի ներսի չաշ 2։ Ինչ։ Ճիշտ է, ճիշտ է, ապրեսաջո։ Հա։ Ինչ։ Ինչ է նորից ասա։ Գայ Փոթեր ի դարի ներսի չաշ 2։ Всё, լավ, քենք, մերսի։ Ասա որ ճիշտ էր։ Նախ սխալ ռուսերեն։ Ի դարի սմերցի։ Դարի մահերը, այսինքն սմերցի հետո դարա։ Բայց մարդը փորձեց, պետք է գնա տենք։ Գարի Փոթեր ի դարի սմերցի, չայց դվա ռուսերեն չես պատասխանը, իսկ հայերենում հնչում է, օրինակ ոնց կհնչի հայերենում։ Չգիտեմ, ես ռուսերեն չգիտեմ։
Ես մենակ դուրակ եմ խաղում։ Նայ Գարի Փոթեր, ոնց կլինի հայրեն։ Հարի Փոթեր։ Հարի Փոթեր։ Ուհ։ Դարի Սմերցի ոնց կլինի։ Ցավա, ցավոտ մա։ Դժվար մա։ Մի քիչ ուրիշ ձև։ Մահվան Պարքևներ։ Հա, լավ։ Նման է։ Ուրիշ ձև։ Այո, Հարի Փոթեր եւ Մահվան Պարքևներ երկրորդ մաս, հենց այդպես է կոչվում վերջին մասը գրքի եւ վերջին սերիան Հարի Փոթերի, ես անկեղծ խորհուրդ եմ տալիս դիտես, դես անկեղծ ասում եմ, պետք է սաղնեմ, որ դեռ չեն տեսել, թող դիտեմ, որովհետեւ Հարի Փոթերը ամենասիրելի ֆիլմերից մեկն է, որովհետեւ ինքը մի կյանք կինո է, կարակ նաեւ կարդակ, եթե հավես ունեք հեռուստացույցը միացնեք։ Մի խոսքով պատասխանը ճիշտ էր, իսկ մենք հիշում ենք, որ պատասխանը տեղի ունեցավ 1 րոպե անց, բայց պետք է լիներ 20 վայրկյան պետք է լիներ, բայց հիշում ենք, որ ես այսօր շատ բարի եմ, շատ բարի եմ եւ այս հարցը այսինքն հոգցնում ենք յանի ճիշտ է պատասխանը ու ճիշտ ժամանակի մեջ մենք անցնում ենք 5-րդ հարցին, շարունակում ենք քչփորել Վիլենայի հերախոսը։ Եվ այսպես հարցը ընչում է այսպես. ընթացքի ժամանակ մեքենայի ո՞ր անիվը չի պատտվում։ Այ Ես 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 հարցը, ես մարտիկ, ես քո հերախոսը։ Ռոբը գիտի ես հարցի պատասխանը։ Ռոբը ով է։ Բայց ոնեք ըստ քեզ ո՞ր անիվը չի պատտվում ընթացքի ժամանակ։ Ո՞րս դրամաբան ես։ Հետևի։ Սանգի Ռոբին։ Տուր։ Սամարքյան։ Վերցրու։ Բայց անգ գնում ա։ Հմ։ Սանգ գնում ա, բայց։ Ռոբ, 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 հարց եմ տալի պատասխանի։ Ընթացքի ժամանակ մեքենայի որ անիվը չի պատտվում։ Լապասակը։ Ինչ։ Լապասը այն որ փոխում են բագաժնիկում, լապասակը։ Հա, հաստատ։ Լավ, օքեյ։ Հաստատ է լապասակը։ Ինչ պատասխանեց։ Լապասանիվը։ Ուհ։ Իսկ ըստ քեզ ճիշտ է դες։ Այո։ Ինչու։ Որտեւ ինքը ավտոքշել գիտի ու ճիշտ ասում։ Ես գիտեմ, թե ավտոքշել չգիտես, անհնար է պատկերացնել, որ ընթացքի ժամանակ չի պատտվում։ Դե ինչ ես կարող ասես, կողը ավտո։ Պահեստային անիվը։ Հա, ճիշտ է, չէ՞։ Հա, ճիշտ է պատասխանը։ Եկեք ծափարենք Վիլենային։ Պատասխանը ճիշտ էր, բոլորը տեսան, թե ինչպես ամենակարևորը շատ արդար ձևով Վիլենան հաղթեց այս խաղը։ Իսկ գիտես այդ ինչ անշակում, այդ շակը որ ես պետքա պատժվեմ։ Իսկ թե ո՞նց են պատժվելու ու ի՞նչ է տեղի ունենալու, այդ կասեն մեզ մի քանի վայրկյան դաթայից հետո մեզ և տեղի կունենա պատիժը։ Ինչ ես պարտվեցի, սա ամենակախցր պատիժն է մեր նախագծում, իրականում ես հիմա լավ եմ զգում, որովհետև միշտ ես եմ պատժել այս պատժով, բայց հիմա ոնց որ առաջի մարդնես, որ դու ինձ պատժում ես։ Եվ այսպես ես և Արջուկը, նույն ինքը Էշը, պատրաստ սպասում ենք, խնդրում եմ հաշվի մինչև 3-ը եւ սկսիր 1 2 3 Այդ բանգը նկսի Այսպես է, հայկական TikTok-ը վերաբերվում այն մարդկանց, ովքեր հազար տարի շնորհակ ձեզ ուրախացնում են։ Մի խոսքով, մեզ մոտ այսօր Վիլենան է, ծտեսություն, ձնձում եք TikTok-ից։